Ահա, սիրելի հետևորդներս, ձեզ ասում եմ բարի, բարի լույս, բարի լույս, սիրելիներս, բարի լույս, հարազատներս։ Տեսնում եք, սենց մառախուղ, այսքան գալիս եմ Երևան, առաջինն ա, որ ականատեսն եմ լինում, որ միշտ հեռվից ա եղել մառախուղը։ Հիմա շատ, շատ մոտ ա։ Դե զարմանալու չի, ձմեռ ա, բարի գալուստ ձմռան առաջին, արդեն իսկ երկրորդ օր, ու բարի գալուստ առհասարակ Անահիտի խոհանոց, Անահիտ Ալեքս էջ, քանի որ այս տեսանյութը ուզում եմ երկու էջումս էլ տեղադրեմ։ Այստեղ տեսնում եք արքայանարինջ, Կարալևսկի սորտն ա, արդեն իսկ տեսեք, սկսել ա փափկելը, Ռիմա տատիկը սիրուն արել, դրել, կախել, մալադեց, հալալա իրան, իրա տարիքում, այդքան գործունյա ու աշխատասեր ու կոկիկ, իրոք հալալա։ Շնորհակալ եմ ձեզ, որ այդքանը նկատում եք ու սիրուն-սիրուն գրառումներ գրում, գրառումներում եք նշում, որ ինչքան լավն ու բարի են, թե Ռիմա տատիկը, թե Ալան։ Այո, այո, սիրելի հետևորդներս, իմ ամուսնու բարեկամներն այսպիսին են, մեզ շատ են սիրում, շատ են գնահատում, ոնց տեսնում եք իմ էջերում, ես միշտ իրանց նշում եմ, որովհետև իմ բարեկամներն են, բա ոնց չնշեմ, իսկ ինչի եմ առանձնացնում, բարեկամին կասեք չեն առանձնացնում, չէ՞, որ իրանք էլ ավելի լավ զգան իրանց, էլ ավելի ուշադրության կենտրոնում լինեն, հա, այսպես ասեմ, սիրելի հետևորդներս։ Ինչևէ, ես երբ որ գալիս եմ Երևան, ոնց որ իմ տան պես գալիս եմ իրանց տուն, նստում, ասում, խոսում, նեղվածությունովս կիսվում ու կամ իմ անելիքներով եմ կիսվում։ Հիմա, ինչպես գիտեք, ջերմուկից միանգամից եկել եմ ստեղ, հələ որ չեմ պատրաստվում գնամ, քանի որ այսօր իմ համար շատ, շատ, շատ կարևոր օր ա, ու ուզում եմ իմ շնորհակալությունը ձեզ հայտնել։ Երբ որ ես դեռ ջերմուկում էի, իմացաք, որ մենք մրցանակաբաշխությանը պիտի մասնակցենք, ես ու Ալեքսս, մեր Անահիտ Ալեքս էջով և իմ խոհանոցային էջով, սիրելի հետևորդներ ջան։ Մինչ խոսակցությանս անցնելը, չենք մոռանում լայքերը և բաժանորդագրվելու մասին։ Ու հիմա ես առանձին տեսանյութ արեցի, ակտիվ մասնակցեցիք, ինչի համար շնորհակալ եմ շատ, շատ, շատ ու շատ։ Աստված առատապես օրհնի ձեզ, շնորհակալ եմ ձեր ջերմ խոսքերի, մեկնաբանությունների, լայքերի, ամեն լավ բաների համար, թե ինչքան էլ անձնական WhatsApp, Viber, Messenger, Instagram, շատ-շատ նամակներ եմ ստացել, շատ խրախուսական խոսքեր եմ ստացել, դա արդեն իսկ իմ համար հաղթանակ է։ Իմ համար հաղթանակ ա ձեր ուշադրությունը, ձեր ամեն ինչը, որովհետև հենց ձեր ուշադրության շնորհիվ եմ ես հայտնվել այդ ասպարեզում։ Սրանից առաջ տեսաք մի էջում էլ էին մեզ նշել առաջի տեղ, ինչը որ իմ համար շատ լավ ա, ճիշտ ա, ինչ որ այսպես հատուկ մրցանակներ ու չգիտես ինչեր չկա, բայց որ օնլայն հարթակում ունենում ես քո տեղը, էն էլ առաջինը, ասեք, որ մի քիչ հաճելի ա։ Սա ոչ ինքնագովեստ ա, ոչ մի բան, որովհետև հենց դուք եք ինձ ցուցանել, որ գիտես, Անահիտ ջան, ձեր էջը հայտնվել է առաջին հորիզոնականում։ Ինչևէ, սիրելի հետևորդներ ջան, այսօր եկել եմ ձեզ ասեմ, այս բարի լույսի հետ, այս մառախլապատ եղանակի հետ, այս պահին Երևանում 9:31 րոպե էր, երբ սկսել եմ նկարահանում անելս, հուսամ մինչև դուրս գալս կտեղադրեմ իմ էջում, Ինչպես եմ նախապատրաստվում, գիտեք, տեսել եք, ովքեր հետևում են մեզ Անահիտ Ալեքս էջում, իրանք ավելի տեղեկացված են, բայց քանի որ այս տեսանյութը երկու էջերումս էլ դնելու եմ, կխնդրեմ ըմբռնումով մոտենաք, որովհետև մարդիկ կան, որ չեն գնում են էջ, մնում են խոհանոցային էջում, դա էլ իրանց ցանկությունն է, ես հարգում եմ ցանկացածի համ ցանկությունը, համ էլ որոշումը։ Հիմա, սիրելի հետևորդներս, ոնց են ասում, իմ սրտով, իմ ուզած ձևով ես նախապատրաստվել եմ ու ես ուզում էի, որ այդ ձևի բաներ այնպես չի, որ ամեն օր առնեմ կամ շաբաթը մեկ առնեմ, չէ, ես ուզում էի ներկայանալի տեսքով գնայի, ինչի համար շատ անհանգստանում էի, դեռ իսկ ջերմուկում արդեն, ոնց են ասում, սենց ցեցու մտով ջանս մտածում էի, ինչ եմ անելու, ոնց եմ անելու, որ լավ լինի տանը, որ ելնեի, փառք Աստծու, հագուստի հարցն է կլուծեի, մեկն էլ, մյուսն էլ, մյուսն էլ, բայց եկել եմ հասել Երևան, առաջինը զբաղվել Ալեքսով, թե արտաքինը մազերը կտրեցինք իհարկե, և հագուստի հարցերն եմ կարգավորել, և ինչպես նաև իմ համար էլ ա ամեն ինչ արված տեղը տեղին, ձեր օգնությանը դիմեցի կրեմ ընտրելու հարցում, ընտրել եմ կրեմը, բավականին գոհ եմ, բավականին լավ ա, այնպես ա, որ ոնց որ ձեռքից ոչ մի բան չի կպնում, ինքը կրեմը ինքը լավ վերցրել ա, սիրելի հետևորդներ ջան, ոնց նայում եմ, հələ որ գոհ եմ, դժգոհելու առիթ չունեմ, վլոգներից մեկում ցույց կտամ ինչ ձևի կրեմ եմ նախընտրել, դուք ինձ ցուցանել էիք L'Oreal, բայց L'Oreal-ի օրիգինալը չգտա, մյուսն էլ չուզեցի, որ առնեմ։ Հիմա, սիրելի հետևորդներս, այսօր առավոտից արթնացել ենք տնեցիների հետ, այս պահին ես ու Ալան սրճեցինք, ինքը խոհանոցում իր գործերն ա անում, ես էլ եկա, ասեցի միանամ ձեզ, ասեմ, որ երեկվա դրությամբ քվեարկությունը ավարտվել ա, ու գիտեմ հարցնելու եք ինչ ակնկալիք ունեք այդ մրցանակաբաշխությունից, այնպես չի, որ, սիրելի հետևորդներ, ես սենց վազում եմ զուտ պարտադիր առաջի տեղի համար, ոչ, ես ընդամենը ուզում էի, որ նամանավանդ իմ Անահիտ Ալեքս էջը շեշտվի շատ տեղերում, արդեն իսկ ես իմ մրցանակաբաշխությանը հասել եմ, արդեն իսկ ես հայտնվել եմ մի այնպիսի հարթակում, որտեղ կան շատ, շատ, շատ նշանավոր մարդիկ, շատ, շատ, շատ լավ մարդիկ, շատ, շատ հարգարժան մարդիկ, բա ոնց է ձևի մարդկանց կողքին լինելը իմ համար համ պատիվ ա, համ մրցանակաբաշխություն, համ հարգանք, համ ամեն, ամեն ինչ։ Այնպես որ, սիրելի հետևորդներս, ես այս մրցանակաբաշխությունից արդեն իսկ իմ ակնկալիքները ստացել եմ, ստացել եմ ձեր ուշադրությունը, ստացել եմ ձեր ջերմ լայքերը, ստացել եմ ձեր բարի, բարի գրառումները, թե անձնական, թե օնլայն հարթակում, ստացել եմ այն ամենը, ինչը որ հարիր ա ցանկացած բլոգերի, սիրելի հետևորդներ ջան։ Եկել եմ ասեմ, շնորհակալ եմ, Աստված առատապես օրհնի ձեզ։ Շատ-շատ մարդիկ գրում են, որ Անահիտ, ոնց անեմ, որ քվեարկեմ, իմ մոտ չի ստացվում, իմ մոտ էս, իմ մոտ են, իմ մոտ են։ Բոլորիցդ շնորհակալ եմ հենց ձեր ազնվության, ձեր ջերմ մոտեցման համար։ Աստված առատապես օրհնի բոլորիս, Աստված մեծ սեր ու երջանկություն տա բոլորիս, խաղաղություն էլ տա մեր Հայաստան աշխարհին և առհասարակ աշխարհի բոլոր երկրներին, քանի որ խաղաղություն այսօր բոլորիս ա պետք և առողջություն։ Հիմա, սիրելիներս, դեռ շատ նախապատրաստվելու գործ ունեմ, այսպես ասած, ժամանակս բաժանել եմ մասերի, կփորձեմ, եթե սենց շատ ծավալուն վլոգով չէ, գոնե փոքր-փոքր հատվածներ, ինչ եմ անում, ոնց եմ անում, ուր եմ գնում, դե գիտեք, միշտ դա նշում եմ, դա էլ իմ համար աշխատանքի մի ձև ա, սիրելիներս, Այնպես որ մնացածը մանրակրկիտ ձևով ցույց կտամ իմ առօրյա վլոգում։ Կարևորը հագուստ եմ ընտրել իմ սրտով, իմ ճաշակով, ներկայանալի տեսքով, մնացածն էլ արդեն ճիշտ պահին եւ ճիշտ ժամանակին։ Իսկ այս պահի համար, այս առավոտվա բարի լույսով, այս մառախլապատ երկնքի ներքո, սիրելի հետևորդներս, եկել եմ ասեմ, որ ձեզ շատ եմ սիրում, եկել եմ ասեմ, շնորհակալ եմ ձեզանից, խոսքերս չի հերիքի, ինչքան շատ շնորհակալ եմ ես ձեզանից։ Դե ինչ, սիրելի հետևորդներս, ձեզ ասում եմ առայժմ լավ եղեք, առողջ ու երջանիկ եղեք, ոնց սիրում եմ ասել, իսկ մենք կհանդիպենք արդեն համ օրվա վլոգում, համ էլ դեպի Տաշիր արենայում։ Այնպես որ առայժմ գնացի։